արցախահայի համար, ով որ լքում է Մայր Հայաստանը։ Ես կարծում եմ, որ Արցախի հարցը բաց է, քանի դեռ արցախցիները բնակվում են Մայր Հայաստանում հավաքական կերպով իրենց ձայնը բարձրացնելով։ Մենք կարող ենք Արցախը շատ սիրել ու շատ կարոտել ու տառապել Արցախի ցավից, լինելով պայմանական Ֆրանսիայում կամ Ռուսաստանում, բայց այնտեղից մենք չենք կարող պահանջատեր լինել։ Մենք կարող ենք պահանջատեր լինել, եթե մենք Մայր Հայաստանում ենք, եւ ես իմ խնդրանքն է, իմ հորդորն է, եթե կարող եմ այդ իրավունքը ինձ վերապահել, դիմել բոլոր արցախցիներին, մնալ Մայր Հայաստանում, որտեւ ամենտեղ մենք լինելու ենք օտար, միայն մենք այնքան, անգամ այս մեծ ցավերից հետո, որ ապրել ենք, մենք այնքան երջանիկ ենք, որ այսօր էլ մենք մեր հայրենիքում ենք։ Մենք կորցնելով մեր հայրենիքը, բայց այսօր մենք մեր հայրենիքում ենք։ Եւ եկեք չկորցնենք նաեւ այս հայրենիքը, մնանք այստեղ եւ լինենք հավաքական։